Այս ժողովրդին հիմարի տեղ ես դրել, թե գիտես, ամնեզիայով է տարապում, ուրեմն հիշեցնեմ, կոշտ գրառում։ Սոնա Արշունեցին գրում է. Վանեցյան, քեզ եմ ասում, ես ինչ պադոշ երես ունես, մի քիչ արժանապատվություն, ինքնասիրություն ունեցիր, մեր ժողովրդին հիմարի տեղ ես դրել, թե գիտես, ամնեզիայով է տարապում։ Դավիթ Սանասարյանի գլխին գործարկելուց հետո ձեռքդ լավ վրա է ընկել։ Կարողացար ողջ ազգի առաջ անամոթաբար հայտարարել, թե Նիկոլը 5 միլիարդով հողերը ծախել էր, բա ապացուցեիր, ցավում եմ, որ այդ զրպարտանքն էլ մարսեցիր և դերազատության մեջ ես, դա նրանից է, որ Նիկոլն իր պատիվը վնասելու հաշվին դեռ առաջնորդվում է թավիշով, հիմա որ հրապարակավ Նիկոլին դավաճան, հող տվող է սպիտակում, այս հոդվածում եղած փաստի տակից ինչպես ես դուրս գալու։ Հայրենիքին նվիրյալ անպատիվ գեներալ, գնացել էր Արցախ ոչ բարիքով գեներալ էր, կրվեր հերոսաներ, ոչ թե զենք զինամթերքով բեռնված մեքենան տաներ թողներ, ադրբեջանցիներին ու փախներ Երևան, քանզի ուշքդ ու միտքդ հեղաշրջումներ, չէի գնացել կրվելու, այլ կոորդինացնելու բոլոր այն ուժերին, ովքեր պետք է խանգարեին, որ մենք չհաղթենք, այլ պարտվենք, որ հիմա Նիկոլին տապալելու համար կարչելու տեղ ունենայիք, բայց տեսակ, որ ժողովուրդը ձեզ չհավատաց, քանզի ձեր կազմակերպած դավադրությունը բացահայտված է տասնյակ հրամանատարների և կռված տղաների կողմից։ Ասեմ, որ ինձ համար եղկելի է մարդու դավաճան լպրծուն ձեր տեսակը, երբ դեմքին կեղծ ժպիտ է, բայց թիկունքին դավեր է նյութում, պատրաստ է ամեն վարկյան դաշույնով հարվածել, ինչպես դուք արեցիք, ձեզ վստահող մեր վարչապետին և ժողովրդին, այսօր վարչապետի աթոռի համար կռիվ տվող Վանեցյան, մտել եք հայրենասերի կերպարի մեջ և հայրենասիրություն եք խաղում, ինչպես ասում են, լկտիությունն էլ իր սահմաններն ունի, ախր այ դավաճան, այ սերժի լրտես, դու ուր հայրենասիրություն նուր, դուք հայրենիք էլ ունեք, ինչ է հայրենիք կուսակցություն բացելով հայրենասեր դարձակ, կարևորը անունը չէ, կարևորը բովանդակությունն է և այն անձը, թե ինչքանով է նվիրված հայրենիքին, ինչքան մտավոր կարողություններ ունի և ինչքանով է կրում հայրենիքն իր մեջ։ Բայց ազգային անվտանգության ծառայության տնօրենի 1.5 տարվա ձեր պաշտոնավարումն ապացուցեց, որ դուք ոչ միայն վարչապետի թիկունքին հարվածեցիք, այլ հենց ժողովրդի, ոչ մի թալանչու վրա գործ չհարուցեցիք, շատերին էլ աննկատ երկրից փախցրեցիք, ավելի շատ օտար երկրյա գործակալ եք, ծառայում եք ռուսական ԿԳԲ-ին և Կադիրովին, և ոչ միայն դուք, այլ բոլոր ազգի մերժված մյուս տականքները, դուք հայրենիք չունեք, չվիրավորվեք ձեզ ազգի տականք անվանելուս համար, քանզի մեծ ընդժդեհն է այդպես բնութագրել ձեր նման ազգի թերմաց ներին, այսինքն իրերին իրենց անունով են կոչում, երևի դեռ լավ չեք գիտակցում, որ ժողովուրդը ձեզանից կուշտ է, վաղուց է մերժել, ձեզ և թքած ունի ձեր վրա, բայց ձեզ նման ծախվածի խոսքերին ականջալուր կլինի, ձեզ հայրենիք կվստահի, ու դուք ուզում եք ազնիվ Նիկոլի տեղը գրավեք, աբսուրդ, միայն ձեր երազում կտեսնեք, եթե փոքրի շատ ինքնասիրություն ունենայիք, գեներալի ուսադիրները հետ կտայիք։ Քոչն ազատության մեջ հայտնվելով կորդե օգտագործում Վանեցյան, հույս փայփայելով, որ կոգնես հեղաշրջում իրականացնելուն, որ կրկին կգան իշխանության, բայց ինչպես տեսնում ես, ինչքան էլ հրապարակում վրանների մեջ համառորեն նստացույց անեն և դու էլ գոտե պնդես, միևնույն է, հավերժ մերժված եք, Սոնա Արշունեցի։ Thank you.
Thank you.